Առևտրականները առաջ կա 5 ամսին, միջև հուլիսի 1-ը կշարունակեն աշխատել գործող 3.5% հարկով։ Ազգային ժողովը հետաձգեց շրջանառության հարկի մասին օրենքի պարտադիր փաստաթղթավորման պահանջը։ Միջև քվեարկությունը, ՕԵԿ-ը, ժառանգությունը, ՀԱԿ-ն ու ԲՀԿ-ն հայտարարեցին, դեմ չեն, բայց չեն էլ կարող կողմ քվեարկել, սեռնպահ կլինեն։ Հանրապետական խմբակցության ղեկավարը զարմացավ։ Դուք պատկերացնում եք, հանկարծ հանրապետական խմբակցությունն է որոշել, որ սեռնպահ է քվեարկել։ Որպեսզի ձեզ կարողանանք հնարավորություն տալ նորից քննարկումներ շարունակելու, հանրապետական խմբակցությունը կողմ է քվեարկել։ Հանրապետականից բացի օրինագծին կողմ է դաշնակցությունը։ Եթե այս օրինագծը չանցնի, կմնա ավելի վատ տարբերակը, հենց կողմ ենք քվեարկում, որպեսզի անցնի։ Քվեարկությունից հետո Վերահսկիչ պալատի 2013 թվականի երկար սպասված հաշվետվությունը քննարկվեց։ Օրենսդիրները Վերահսկիչ պալատի նախագահին էին սպասում, ամբյոնին խորհրդի անդամներից Սեյրան Ավաքյանը մոտեցավ։ Հենց այդ ժամանակ էլ դժգոհությունը սկսվեց։ Ինչ իրավունք ունի Իշխան Զաքարյանը այսօր ներկա չլինի կամ բացակա առնի։ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովի կանոնակարգ օրենքն ընդերցեց։ Սևով սպիտակի վրա գրված է. հաշվետվությունը պարտավոր է պալատի նախագահը ներկայացնի, բացակայության դեպքում տեղակալը, բայց ոչ խորհրդի անդամը։ Ընդդիմադիր պատգամավորը շեշտեց. Սեյրան Ավաքյանի դեմ ոչինչ չունի, բայց հարցը սկզբունքային է։ Վերահսկիչ պալատի նախագահին Լևոն Զուրաբյանն էլ էր սպասում, 6 հարց էր պատրաստել, Սեյրան Ավաքյանին չտվեց։ Ինչի է Վերահսկիչ պալատի նախագահը արձակուրդ գնում այն պահին, երբ որ պետք է անի իր աշխատանքի ամենակարևոր գործերից մեկը, ներկայացնի իր գործունեությունը ազգային ժողովի։ Իշխան Զաքարյանը, ինչպես ցանկացած չինովնի, քաղաքացի, իրավունք ունի իր արձակուրդը ունենալու։ Եվ Իշխան Զաքարյանը չէր կարող իմանալ, թե խորհրդարանը ինչպիսի հարցադրումներ կունենա, ինչպիսի օրակարգ կունենա, որ մտածեր, որ տեսներ հլա իր հաշվետությունը լինելու է, թե չի լինելու։ Ընդդիմադիր պատգամավորներն առաջարկեցին հաշվետվության քննարկումը հետաձգել, Իշխան Զաքարյանի սպասել, Գալուստ Սահակյանը չհամաձայնեց։ Որևէ մեկը ինձանից սկսած կարող է հարգելի պատճառով նաև բացակա լինել։ Այդ դեպքում փոխարինում է նա, ով Վերահսկիչ պալատը ներկայացնում է։ Սեյրան Ավաքյանը պարզաբանեց, Իշխան Զաքարյանը բացակայում է շատ հարգելի պատճառով։ Կարևոր էս ինձ գոնե պարոն Զաքարյանը այդպես ասեց պետական առաքելությամբ է։ Ես փորձել եմ ընդդիմանը հեռախոսով կապվեմ, նա շատ հեռու չէ, բայց ցավոք սրտի չի կարող այս պահին այս դահլիճում լինել։ Գալուստ Սահակյանը հորդորեց քննարկումները չբոյկոտել։ Ընդդիմադիրները դահլիճից հեռացան, քննարկումը շարունակվեց։ Խոսրով Հարությունյանը հետաքրքրվեց, թե սկանդալային հաշվետվությունից հետո քանի գործ է ուղարկվել դատախազությանը։ Ընդամենը 1-ը, բայց քննության է առնվելու պալատի ամբողջ հաշվետվությունը, պատասխանեց Սեյրան Ավաքյանը։ Կրթության ու գիտության նախարարն էլ հայտարարեց, իր ղեկավարած գերատեսչությունը Վերահսկիչ պալատի կողմից ամենից հաճախ ստուգվող կառույցն է, բայց դրանից իրենք չեն սրտնեղում։ Ստուգումներն ընդհանուր առմամբ դրական ազդեցություն են ունենում։ Ազնիվ Կարապետյան, Գևորգ Մանուկյան, Աշոտ Սարգսյան, այսօր։